Bardzo z barekam lecz. Jeterum nori z radik showna. Esor bateman martu kanik, genacin karacz. Smekangero czarsno ma smerlasi. Smedukanganic ad wachumes. Smachta chipati wachena, bo czasze pumem, lewas kanumem, martu kanumem, amaner lewumem, tunem marknumem, to czano wachena. Smartem nerwas galesatun kanik na smainchever, sidelis. Ասմա դե ինչ ասեմ, այ կնիկ մտ մեզ պրոբլեմի առաջ եմ կանգնի, ասմա կյանքս ասմա ախեր, պրոբլեմը քոնը չի մենակ, եթե պրոբլեմ կա, ուրեմն մեր երկուսիննա, ասատենամ ինչ հեղել, ասմա դե ինչ ասեմ, կյանքս մեր հարևանուհին մեզնից հգիա. Առավոտը կնիկը մարդուն ասմա, լսի, դու գիշեր էլի խոսում էր կնիկ մեջ, ասմա, ոյ աստված ջան, ինձ երազի մեջ էլ արդեն խոսալ չի կարելի, չեմ ջոգում. Առավոտը կնիկը մարդուն ասմա, կյանքին 10,000 դրամ փող ա պետք, ասմա, չհասկացա կնիկի, 5,000 դրամ ի՞նչ ես անում, ասմա, լավ, գոնե 4,000, հա, ասմա, դե գնա, դե խալա ձերնիկի գլխին 1,000 դրամ դրածա. Մարդը կնգան ասմա, կյանքս ես ջոգեցի ոնց կարելի այդ քաղաքից դուրս գնալու մոմենտները մի քիչ էժանի մեջ անել, ասմա, ու ոնց էլ ասատենան, ասմա, դու ու երեխեքը չեք գալիս. Ես մարդը հակնգա ներվերն ուտում ես կնիկը ֆռում, ասմա, որ տավի եք սատկես, ասմա, կնիկ, որ չտավիր ավելի շուտ կսատկեմ. Մարդը քնածա մեկ էլ տենում ա գիշեր ժամ 3-4 անները շխ թխ, արա սմայ կնիկ, էդ ինչ ես անում, էդ խեզ գիշերվա կեսին քսվում, ասմա, սուսի, այ մարդ, հեռախոսիս կոդը դեմքս եմ դրել, էն էլ չի ճանաչում, հիմա քսվում եմ, որ ճանաչի. Մարդը գործից հոգնած տանջված գալիս ա տուն, ասմա, կնիկ, որ տան հեռախոսի վրա զանգ գա, չասես, որ տունն եմ էլի, ասա, չգիտեմ ուրա. Բովշեմ, իսկ կնիկը տրոպկեն վեկալում, ասմա, ալո, միքի չասմ, ասմա, հա, չէ, մարդը ստուննա, միք ասմա, աղջի, ես քեզ չասի, ասա, տունը չեմ, միք ասմ, ա, լավ, հանգստացի, ինձ են զանգե. Արես հարևանը, բովշեմ, վերևի հարևանին բռնում ա գործից գալուց, ասմա, այ ախպեր, չեմ հասկանում, չեք կարում էդ ինչ որ անում եք, մի քիչ կամաց անեք, կամաց խոսակ, զզվել եմ արդեն, արա կնգատ հիստերիկ ցենից, սա որ գոռում ա, Սերոժ սենց արա, Սերոժ նենց արա, Սերոժ մի հատ էլ եմ ուզում, ինչքան կարելի արա, սաղ գիշեր չեք թողում մարդ աշկպցնի, մեկ էլ ես ֆռում, ասում եմ, ախպերս, նախ իմ անունը Վաղոյ ա, Սերոժ չի, երկրորդը ես գիշերվա սմեն եմ աշխատում, ընգեր. Ես մարդը դիվանում նստածը մեկ էլ ասմա, վախ սիրտս, մեկ էլ ես կնիկն ասմա, ջան, կյանքս ինչքան ժամանակա ինձ տենց չէիր դիմել, աղջի, սիրտս ծակումը սկորի կանչի. Ես մարդը կնգան ասմա, աղջի, են կոֆեն ինչ է լավ, ասմա, վրեն ասմա, դե վրից վեկալ գազին դիր. Սնգեր ընգերոջ ասմա, արա երկու օր առաջ ասմա, սիրածս ընենց հարցեքվա վրես, ասեցի, որ եթե հանգարց սաղ մնամ, էլ կյանքում կնգաշ չեմ դավաճանելու։ Գիշերը կնիկը մարդուն ասմա, զզվում եմ քեզանից, ասմա, կնիկ դու ինձանից երկար ես ապրելու, ասմա, էդ խի որ, ասմա, ես էի ուզում ասեի։ Սապշենի ագրում մարդը, կյանքս հիմա կնիկը ստուննն ա, ես քեզ հետո կզանգեմ, ու ես վիճակնը պատկերացրեք հետոն։ Կնոջ զինանոցը ըստ ժամերի ամուսնու սպասելուց, 11-ին ավել, 12-ին գրտնակ, 2-ին թավա, ժամը 4-ին արդեն ավտոմատ։ Մարդ ու կնիկ լոգափում են, ես մարդ ու աչքերը չռաս նայում աղջկեքին, մեկ ասում ես կնիկը, լսի հերիքը նայես սրան նրան, ասմա, մի մոռացի, որ կնգատ հետ ես եկել, ասմա, հա ինչ անեմ, եթե դիետայի վրա եմ, էդ նշանակում ա պտի մենյուն չնայեմ։ Ու վերջում կնիկը մարդուն ասմա, վսյո, հոգնել եմ քեզանից, արդեն վեշերս դզել եմ, ես գնում եմ հերանցս տուն, ասմա, աղջի, դե թափով մի հատ կոֆե դի, նոր գնա։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը։